Կոֆե խմողներ, հավաքվեք, հավաքվեք։ Դուք էլ կոֆե դրեք, միացեք մեզ։ Բարի լույս բոլորիդ, հետևորդներ ջան։ Թող օրը բարի բացվի, հետևորդներ ջան։ Այսօր իմ համար շատ կարևոր օր է։ Իմ Աշոտի, իմ տղայի, Աշոտիս ծննդյան օրն է, տղայիս ծննդյան օրը։ Ինչ եմ ցանկանում. առաջնահերթ առողջություն իմ տղային, հաջողություն, կյանքում լինի երջանիկ, իր տեղը գտնի, ընտանիք կազմի, մի խոսքով ամենալավ բաները, ինչ որ ծնողը կցանկանա իր զավակին, թող ոչ մի դժվարություն չտեսնի կյանքում։ Իհարկե դա իմ սրտի ցանկությունն է, բայց այնպիսի մարդ չկա, որ դժվարություններ չտեսնի։ Ինչ եմ ասում, թող հաղթահարի կյանքի բոլոր դժվարությունները, բախտավոր լինի, ուրախ լինի, անհոգ լինի, կարևորը առողջ լինի և մեր կողքից անպակաս լինի, մենք էլ իրա կողքից։ Հուսա, այս կոֆեն խմենք, հետևորդներ ջան, կանցնեմ իմ գործերին։ Մերոնք են գալիս, տենց էլի մի փոքր նշում ենք Աշի ծնունդը։ Հիմա այնպես է ստացվում, որ բոլորով չենք հավաքվում, մեկս չի լինում, որ չաշխատեն։ Օրինակ, այսօր ահա Մերին գործի ա, չի լինի, որ չգնա, ամուսինս գործի ա, էլի չի լինի, որ գա, բացակայի, չգիտեմ, հեռու է աշխատում, բացի էդ էլ նրա գործը այնպես է, որ եթե ինքը եկավ, բոլոր աշխատողները կմնան, ինչ ասեմ, չեն կարա աշխատեն, որովհետև էքսկավատոր է քշում, տենց էլի։ Խառը ես էլ հարմարվել եմ այս պայմաններին, այդպես ապրում ենք։ Կարևորը, որ առողջ լինենք, ուրախ լինենք, էդ ա պետք է ամեն մեկն, պետք է գործը գտնենք, աշխատենք, որ ընտանիքը պահենք։ Այդպես, Աշոտ, հեսա կգնամ խանութ, գնումներ կանեմ, տորթ եմ պատվիրել, տորթը կբերեմ, մտա սենյակ, երգեցի, տարեդարձ է այսօր, հա, Աշոտ, Աշոտ կոֆեն հելնում, արի, տարեդարձ է այսօր։ Այդպես ես ու Աշոտն ենք տանը, հեսա մեր կչկչան Լիլիթն էլ կգա, կգան, ծնունդը կանենք, բայց չգիտեմ երբ կգա, տոլմայի պատրաստություն տեսնեմ։ Կոֆեն հեսա էլ ինչպես միշտ թափելու ա, հետևորդներ ջան, միսը աղացած հանեցի, ինչի մեջ։ Միսը համեղ տոլմա հեսա պատրաստ եմ։ Կարևորը, որ աղացել եմ, գործս հեշտացել է։ Այսպես աղ, մաղ, կարմիր պղպեղ։ Ինչն է հեշտ, տոլմա փաթաթելը։ Խառը կփաթաթեմ, տերև էլ կիջնեմ, կքաղեմ, խաղողի տերև էլ կդնեմ։ Եղավ կոֆեն, օպլա, լավ ա, էս անգամ չթափվեց։ Ասեմ, որ սովորական կոֆե ենք խմում, մինչև տեսնենք ինչ է լինելու, ինչ է լինելու։ Մսին աղ էլ լցնեմ, ձեռքեդ քիչ-քիչ, մինչև կոֆե խմենք։ Սրանք կլցնեմ։ Աշոտ, արի զալը նստենք խմենք։ Արի։ Ինչի վայ արի։ Գնանք մեր կոֆեն խմենք, հետո կտեսնենք ինչ ենք անում։ Այդպես։ Հետևորդներ ջան, արդեն ես հիմա տոլման եմ փաթաթում։ Սա սոխառածն է, որ պետք է լցնեմ տոլմայի վրա։ Կաղամբը խաշել եմ, տերևը նույնպես ջրով սառել, սառը ջրի տակ պահել, լվացել, դե միջուկն էլ արդեն պատրաստ է։ Փաթաթեմ։ Նա, լավ է։ Մի հատ կտրատեմ։ Խառն եմ դնում, դե գիտեք արդեն իմ պատրաստած տոլման միշտ խառը տարբերակով, համ թուփ, համ կաղամբ միասին։ Տենց համով է։ Քան նուրբ այս տերևները հերթով վերցնեմ, որ չփոկրտվի։ Կարծես երեկ լիներ, որ փոքր երեխա էր։ Մեկ-մեկ հիշում ենք իր արկածները ու ուրախանում, ծիծաղում, հետաքրքիր էր, անցավ։ Անցավ, գնաց։ Բայց դե էդ է։ Հիմա ուրիշ է, մեկ-մեկ մտածում եմ, ասում եմ, ինչի ավելի շատ ժամանակ չեմ անցկացրել երեխաների հետ։ Սա օրը աշխատում էինք։ Ուրիշ էր այն ժամանակ։ Հիմա ուրիշ է։ Դայրայրա։ Ինչքան տոլմա եմ փաթաթում, խամյակից պիտի կաղամբ տամ, չնայած միշտ էլ տալիս եմ, ամեն օր, ամեն օր է տալիս եմ։ Անձեն կենդանի է, մեկ-մեկ ասում եմ գոնե ձեն հանի, որ հիշենք, դու կաս։ Հետևորդներ ջան, տոլման փաթաթեցի, խառը, մի շերտ արդեն այդ սոխառածից լցրել եմ։ Այս կաղամներն է կտրատեմ երեսը, սիրուն։ Էդ էլ այդպես, հետևորդներ։ Որ յուրահատուկ համ ա տալի էս տերևը։ Տենց որ ավելանում ա, փռում եմ։ Վերջ, ջուր էլ բերեմ։ Ահա։ Ու գնաց տոլման պատրաստելու, եփելու։ Վերջ։ Ոյ, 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 ստուգենք, տեսնենք, եփել ա, թե ոչ։ Անջատեմ, որ գնանք խանութ։ Ինձ թվում է արդեն եփած կլինի։ Մի հատ վերցնեմ, անջատում եմ։ Անջատեմ, ստուգեմ։ Ասում են բրինձը եփավ, ուրեմն եփած ա։ Դա ինչ ա։ Այս կողմի վրա պատվերներն եմ տանում, պոչտայի մոտով են գնում, մեր թաղերն ա, մոտ ա, որ չհավաքվի մնա։ Պատկերացրեք, այս վերջերս այսենց Փունջ-փունջ են սկսել պատվիրել։ Սա մի հոգի ա ուզել, սա էլ մի հոգի։ Տանեմ տամ, չհավաքվի, հա, մնա։ Հետևորդներ ջան, իջա, պատվերները տվեցին, գնումներ եմ արել, օй, առաջին այս պաղպաղակը դնենք, սառնարանը չհալվի։ Օй, հե՞։ Էդ էր ուզա, մի փչի, հլը արի հոտ քաշեմ, շատ մի փչի, գիտես, մամատ, հլը, հլը, ինչի, հա, էսի լավն էր։ Հետևորդներ ջան, գնումներ ենք արել, էն էլ ինչքան, երշիկ, Շնորհավոր աշխատասեր տղա։ Աշոտ, էսի երեխեքի համար, որ հա չվազեն խանութ, պանիր, կոնֆետի տեսականիներ, անձեռոցիկ, լավաշ, ափսոս կտրատած չկար, լավաշ, էլի ահագին էլ մատնակաշ ենք վերցրել, տեղավորեմ սա նոր։ Մեղտոտ։ Ոչինչ, ոչինչ, իմ տղայի ծնունդն ա։ Իմ տղայի ծնունդն ա։ Ուրախանում ես, էս շուտ Վարազդուխ տատին ասեց Աշոտից կպաչես։ Բայց պամադա չանեմ։ Չէ, չէ։ Թեթև, այսօր այնքան է պաչել, սա պամադա եմ օրը։ Որտե՞ն ա տատին։ Ահա, Վարազդուխ տատի պաչեցի, շնորհավորանքդ էլ տեղ հասավ։ Աշոտի ծնունդը։ Բա։ Ասեմ, չափ փոքր ժամանակ այդ տղա կարգին չաղ էր, ծնվար 5 կիլո էր։ Էս ինչես ես նիհարար, ինչ պատահեց քեզ։ Ինձ ծնողն է այսօր ինքը։ Ինչ եմ արել։ Տաշում ես ինձ, ինչ ես անում։ Աշխատացնում եմ։ Տորթը բերենք, տեսեք, տորթը, սպասթե, իմ տղայի տորթը։ Մամա, ես եմ քեզից երկու անգամ փոքր, բայց ոնց որ դու երեխա լինես։ Մամատ փոքրան ես էլ իմ տղայի տորթը, հետևորդներ ջան։ Տես, մի անգամից կուտը տված գրած բերած է։ Կուտը տված։ Հեսա կուտեմ կուտը։ Կուտ։ Շնորհավոր աշխատասեր տղաս։ Այսենց հարուստ լինես, գումարներ աշխատես քո հալալ քրտինքով, առողջ լինես, առողջ, ամենակարևորը առողջ լինես, իմ տղաս։ Լավ, ինչ ասեմ։ Կյանքում հաջողակ լինես, տղա ջան, գործերիդ հաջողություն, այն ամուսնանաս, ընտանիք կազմես, բոլոր բնագավառներում քեզ հաջողություն։ Էդ եմ ցանկանում։ Մամատ էլ էդ ա, մի քիչ ջղայն անում ա, ղժղժում ա, բարկանում ա, բայց դե գիտես, որ սրտին բան չկա, բարկանում ա, որ գործերդ անես, առաջ գնաս, եթե այսօրվա գործը վաղվան չթողնես։ Այս ամենը աշխատանքի շնորհիվ ա եղել։ Իմ խոսալու շնորհիվ։ Ապրես, ջան, մամա, ապրես։ Մեկ-մեկ էլ վիճում ենք, հե՞։ Հետևորդներ ջան, բայց ես միշտ ձև չենք վիճում, դե խոսում ենք, վիճում ենք, նեղանում ենք։ Այն օրը ոնց վախցրի, բա։ Այն օրը վախցրեց։ Գործ եմ անում, մեկը վախցրեց, բոռոցս ելավ։ Դու ինձ կյանքում ես որ այն օրը ասի։ Բայց զարմացա, գիտես չէ։ Ունես վախեցա։ Վախցրիր մամայի։ Արջներ։ Հեսա հյուր ենք ունենալու, ով է գալիս։ Աշիս ընկերուհին է գալիս։ Գրում եք, հարցնում եք։ Այսօր Վարազդուխ տատին ասում է, այ Նազո, հիշում եմ, որ Աշոտը բանակից եկավ, ասում է, մի հատ աղջիկ կար, ընկերուհին եկավ, ո՞ւր է այդ ընկերուհին։ Ասեմ, տատի ջան, կա, խոսում են, հեսա գալու է։ Նենց որ հետևորդներ ջան, Աշիս ընկերուհին էլ հեսա ուր որ այա կհասնի, կժամանի։ Զանգեց, երևի հասել է։ Թե կարևորը դնեմ սառնարանը, հետևորդներ ջան, լավ տորթ ա, նեմ որ այս դիզայնի մասին ես չէի մտածել, մենակ որ պատվերը տվեցի, ասեցի, որ գրեք շնորհավոր աշխատասեր տղաս ու ասեմ, որ սա թխում են, պատրաստում են Եղեգնաձորում։ Ես միշտ վերցնում եմ, շատ համով տորթեր են թխում, Newsweek-ն ա, միշտ թարմը խմորեղեն, դուք էլ կարող եք պատվիրել, այստեղ իհարկե մեր Վայքի, Վայոց ձորի տարածքի մարդիկ արդեն գիտեն, ես միշտ օգտվում եմ Newsweek-ից, շատ համով, թարմ խմորեղեններ, համի այդ թարմության հետ մեկտեղ շատ մատչելի գին։ Այս խմորեղենին, այս գեղեցիկ այսպես զարդարած, ես ընդամենը վճարել եմ 3500 դրամ։ Գոհ ենք, միշտ ամեն առիթներին պատվիրում եմ։ Ընտիր է նաև նրանց շերտավոր խմորի, այդ գաթայի խմորի, գաթայի խմորը շատ լավն է։ Պատվիրում ես, մարդիկ արագ, որակ պատրաստում ու բերում են։ Ահա, սա սառնարան է։ Էլի կա գնումներ, հետևորդներ ջան, պամիդորը երկու տեղից եմ վերցրել, պղպեղ, կոֆե, վարունգ, մածուն, ակրոշկա կանենք, կարտոֆիլ, որ խորոված անենք և հավի թևիկներ։ Այս անգամ որոշել ենք հավի թևիկներ սարքենք, խոզի միս էլ կա սառնարանում։ Դե իմ պահածոներից պամիդորի սոկ է, մարինատ է վարունգի։ Այստեղ ամանները մի հատ հավաքեմ, լվանամ։ Դասավորենք։ Այո։ Համեցի։ Բարև ձեզ։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ։ Լավ ես։ Լավ եկար։ Դե լավ։ Հետևորդներ ջան, Աշոտը նվեր է ստացել։ Ումից է ստացել։ Գայանից։ Իր ընկերուհին նվեր է բերել։ Եկել է, հա, գրում է, ուրա, ուրա, չկա, ինչ է լավ այդ աղջիկը։ Ես էլ մեկ-մեկ ասում եմ իրենց տուն։ Բացենք, ես անհամբեր եմ։ Ոյ։ Ահա։ Ինչ լավն է։ Դիր ստե պահի, էլի։ Օ, շնորհավոր, շատ սիրուն է։ Գին պոկել ես վրից։ Ահա։ Ահա, հավանեցիք, Աշոտի սրտով է։ Հաջորդը։ Գզեց, կարճաթևները շատանում են գնալով։ Այս էլ սենց։ Հեսա կփոխվես, կհագնես։ Ահա, ես կհագնեմ էսի։ Էսի մի հանրայնացրա այս նկարս։ Հա։ Ես նկարս չհանրայնացնես։ Հա։ Էսի պաստովք է նայ։ Սիրուն նկար է։ Հետևորդներ ջան, ահա, շատ սիրուն նկար է։ Այս տղա, այս որ դրանք եք հասցրել էլ սիրուն նկարվե։ Ընդ որտեղ դու ջահել ժամանակ չես նկարվել։ Հա։ Ահա, շատ սիրուն նկար է։ Հետևորդներ ջան, ապրես Գայան ջան։ Շնորհակալություն։ Թող ժամս մի հատ հալար բացեմ։ Բացի, ինչ ես ասում։ Մի նկարի։ Վա։ Մի նկարի թող մի հատ բացեմ նայեմ։ Մի հատ դանակ տվեք։ Ծնունդը տա կոֆե է սեփում այ տղա։ Հա։ Լավ է, բթողը թափել։ Ինչը։ Սանք էլ դնենք։ Էսի դնենք ստե, որ բան չլինի։ Տարար։ Տարանը, տարանը, կոֆեն տարանը։ Հետևորդներ ջան։ Մեզ մոտ էլ սենց եղանակ ա, հեսա ամպելու ա, բայց շոգ ա, հա, շոգ։ Մերոնք էլ կգան աղբորս հետ կտանենք հողամասը, խորոված կանենք, կգան, ջեռոցում չեմ դնի, մի քիչ ուշ կգան իրանք, հենա ճանապարհը անցան, գնում են, Գայանն էլ մեր նման սիրում ա հողամաս, նենց չի որ զոռով ա գնում, տենց չէ մուչումով, մեծ հաճույքով գնում են, համ էլ ջահել սիրահար զույգեր են, թող գնան, գյալաջի անելով ման գան, խոսալով հավեսին ման գան, ինձ ասին՝ «Մամա, արի դու էլ գալիս ես», ասիմ՝ «Չէ, ես ձեր թայը չեմ, գնացեք դուք ձեր համար ման գալով»։ Հեսա, ես էլ տենում ուրախանում եմ հետևորդներս, թող Երջանիկ լինեն, ինչ ասեմ, ամեն մարդ էլ արժանի է երջանիկ լինելու։ Ես էլ նայում եմ, ուրախանում։